Անցած գիշեր թույլ առաջնորդ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության շահը վաճառքի դրեց Ամազոնում։ Այս մասին ասել է մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը։ Մենք ունեցանք պատմական այցելություն Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահի կողմից։ Նա ներկայացնում էր իր երկրի շահը եւ արեց հայտարարություն, որը մեր կառավարության թարգմանիչները հատուկ թարգմանեցին այսպես։ Սկզբնական 5 միլիարդ մոտ գումարի մասին ենք խոսում ներդրումների հետագան երկրորդ փուլում եւս 4 միլիարդ սա ստեղ փոխշահավետ իրավիճակ է եւ Հայաստանի համար եւ իմ երկրի համար էներգետիկ անվտանգության։ Իսկ ինչ է իրականում ասել Միացյալ Նահանգների փոխնախագահ J.D. Vance-ը։ That means up to $5 billion in initial US exports plus an additional $4 billion in long-term support through fuel and maintenance contracts. Բնօրինակը թարգմանության հետ համեմատելիս հասկանում ենք, թե ինչ մեծ սուտ է ցանկանում մեզ վաճառել Փաշինյանը, զգուշացրել է մեր ձևով շարժման համակարգողը։ Այս կառավարությունը ցանկանում է մեզ ասել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից գնելով 9 միլիարդ դոլարի սարքավորումներ եւ տալով 9 միլիարդ դոլարի գործարք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, նա ներկայացրել դա որպես ներդրում։ Այս նա մոռացել է ասել հատուկ սխալ է թարգմանել, որպեսզի մենք չհասկանանք, որ դա պետական պարտքով ատոմային մոդուլար կայանի մասին է, որի համար վճարելու է ներդրում է անելու ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների գործարարը, այլ ես, դուք եւ բոլորս Հայաստանի քաղաքացիները։ Դա պետական պարտքի 9 միլիարդ դոլար ավելացում է։ Ըստ Նարեկ Կարապետյանի, մինչև այսօր Միացյալ Նահանգները որևէ մոդուլային կայան չի կառուցել։ Ունեինք այլ ընտրանք։ Այո։ Չինաստանի Հանրապետությունը ժողովրդական մեզ առաջարկել էր 2 անգամ ավելի էժան ատոմային կայան, 2 անգամ ավելի մեծ հզորությամբ։ Ես կարող եմ դա վստահությամբ ձեզ ասել, քանի որ հայկական ընկերությունների կողմից բանակցողներից մեկը ես եմ։ Մի հատ նկարի համար, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահի հետ նկարվի, մեր երկրի թույլ առաջնորդը զոհեց եւս մեկ շահ Հայաստանի 9 միլիարդ դոլարի պայմանագիր ներկայացրեց Ամերիկային, որպեսզի ունենա նկար եւ խափի մեր հանրությանը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հեղափոխական փոփոխություններ են լինել։ Այսպես հուսավաճառությամբ ամեն ընտրությունից առաջ երկրի ղեկավարը խափում է։ Սա հերթական սուտն էր։ Մենք երկիրը պետք է կառավարվի այնպիսի մարդկանցով, ովքեր իշխանության մնալու շահը չեն համարի պետական շահ։ Եվ դա է լինելու մեր երկրի ուժեղ ապագան։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։